Ուզում եմ ձեզ ներկայացնել արդեն Լոռու մարզի մեր մշակութային ծրագիրը ներկայացնող արտիստներին։ Նախ առաջին հերթին Քնքու շտատը հեքիաթ կպատմի, այնուհետև երջանիկ տարեցներ մշակութային կազմակերպության երջանիկ ազգագրական երգի բարի համոզ վայելեք։ Ես պատմելու եմ Լոռվա մարզի ժողովրդական հեքիաթ։ Նախ իմ հայ ժողովրդին և իծկում կնտրող բոլոր երիտասարդությանն ու մեր հայերին ցանկանում եմ երկար կյանք, առողջություն, հաջողություն և հպարտություն։ Միշտ լինեք հպարտ ձեր ազգով։ Սիրելի հայեր, լինում է, չի լինում մի հատ երիտասարդ ընտանիք, ամուսնացած, ջահել ընտանիքա լինում, ունենում են մի աղջիկ, մի տղա, բայց այս ընտանիքը խելքը գլխինչիլ եմ, էլի, ինչ ասեմ, խմող, ալկոհոլիստ, մի ամպետ երիտասարդալը ընտանիքի հայրը։ Այդ ձև էր, ըթենց խմելով, խալխի քուչեք հմեքնելով, ես շատ գիտեմ, մի ամպետ ծեծով, ջարդով, հայհոյով երիտասարդալը։ Այդ ձև ընտանիքը գոյատեղ մաղոնուս ժամանակ երեխեք հասունանում են, աղջկը իրա հոր է հեսիս փողմա աղջի մամիտ է, տղել էլ գնմա բողգի գեղմը չոբան։ Դե ընտանիքի մայրն էլ արդեն մեծացելա, ինքն էլ ծերացելա, էլ ճարչունի ինչ անի, պետք աստի պատ բիծու հետ ապրի։ Բիծա պեծ բիծա, կամ խմած այրանից անջատված, կամ թե չգալիսավ խեղջ պարավին, ծեծլու գնում։ Շերնեն էր շատ վատագալի, ծուն չգալի, ահան։ Մի օր երկու օր իրեք օր մի եվ այլը, մի կիշեր էլ տենմա ակուշկիցը պատուհանից, այդ բիծեն կանգնած լուսնի հետ կրվմա վայաման, ասմա, վայ մի չէ մի խմած եմ պահան, հմեր շաշտ եմ պահին։ Գնմա ձերից բրում, այ բիծա, այ բիծա, տունարի, այս բիծեր պարավին բրթմա մի կոմի վրա ու լուս շարը գցմա լուսնի վրա։ Ասադու լուսին ինչու ես խմել, մեկ աչկը ծրել, մյուսը չրել, չլինի տունել, հարպել ես անամոտ, լսիր անաստված վաղուցվակ ծանոտ։ Այ բիծա, ասմա, դու խմել ես, խելքը գլխիպ չիսկի կարմ չես, շարը գծմես լուսնի վրա, արի գնանք տուն, արի գնանք տուն, ուզմա բարավի աչկին բարձրանա բիծեն, ասմա, ուժեր բրթմա բարավին, մենք նմա կողքը ծամա, վայ ես խեղջ բարավը լացրելով գնմա, ասմա, վայ բիծա, հմար իլիկը պտտեմ, թել մանեմ, գուր պագործեմ, որ դու ինձ ես որեք ծես, լացլնելով տունագալի, իսկ բիծ են խատրնարնելու հմար ասմա, ես խմել եմ վախ, վերև են է դու գամ, աներոչը սվախ, տնե ես գուգամ, չելինի
dumet anore tames lasir anaspat vavuts vatsanut devor gehama voch meke dran mart hater chi denen vorpes harketsog voch meke barev chi tali ira tsanutnen lusinna tuna gali parave parave jghanatsats hogem ko hale bidza echkas erekhki tmar chkas ինչ մարի չկաս դուրը փագմա բերեն ոչ ջուրա տալի ոչ հացա տալի ոչ շորա տալի ձունը գալիս է ոչ գուրպենա տալի ոչ մի բան ձունը գալիս է սարճմա վայ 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 տատի ջան վայ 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 տիկին ջան թողտուն կամ ասմա չէ էլ դու ինչ մար չկաս ինչ անեմ գնամա գործիքները վերաունեմ իրա հաջատներով, իրա գործիքներով մտնում արհեստանոց, սարքմա, մի հատ, շատ, սիրուն, ճահրան, այսինքը ճախարան, մանիր, մանիր իմ ճախարան, մանիր թելեր, հաստ ու պարան, ժողովուրդ ջան, իրա խմելն էլ մի քիչ թարգա տալի, պարավը տենմա որ ծախավելն առած դուրն ամաքը էլ հայտ էլ չի հայհոյը դրան տակիցը տղրաղ չիլ են դունաթողնը էս պարավն էլ բիծեն էլ շնորքով անմա խմելը թարգնա տալի դե արվ էլ ճար չունի աղջիկն իմ անմա մեկ մեկ գալիս ա իրա հորնը մորը տենը տղին էլ լսում ա, որ արդեն հերը տումնա, կողքի գեղիցը գալիս ա, իրա ծերացած հորն ու մորը շնորքով պահում իրա ծնողներին։ Բարի ծերություն լինի, բարի հաջողություն լինի, նույնը ցանկանում եմ ես ձեզ, լինեք բարի ծերունիներ։ Երկնքից երեք խնձոր ընկավ, մեկը գրողին, մեկը ասողին, մյուսն էլ իմ հայ լսողներին։ Շնորհակալություն, Խնկուշ տատիկ, եկեք մի անգամ էլ բարձր ծափարենք, շնորհակալություն, մենք բոլորս ձեզ ամուր առողջություն ենք մաղթում։ Գիճնեք, թե ես ձեզ ուղեկցեմ, գիճնեք, այդ շատ լավ է։ Դե ինչ արգելի հյուրեր, երջանիկ տարեցներ մշակութային կազմակերպության, երջանիկ ազգագրական երկի պարի համույթ, գեղարվեստական ղեկավար Աշոտ Դալաքյան, խնդրեմ։ Yes, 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 yes.